Աջակցություն Հայաստանի սոցիալական ոլորտի բարեփոխումներին ծրագրի շրջանակներում երեքշաբթի Կապանի քաղաքապետարանում տեղի ունեցավ մեկնարկային հանդիպում, որին մասնակցում էին տեղական ու միջազգային շահագրգիռ կազմակերպությունների, ինչպես նաև տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ։ Նպատակն է բարելավված և կարի սոցիալական պաշտպանության համակարգի ներառման Հայաստանում, որը համահունչ է քաղաքացիների կարիքներին և շահերին։ Ինչու հենց այս համայնքները և ինչու ոչ այլ համայնքներ։ Պատասխանը շատ պարզ է, քանի որ ծրագրի առաջատար կոնսորցիումի անդամը Առաքելություն Հայաստանը, նրա ցանկությամբ ծրագիրը կենտրոնացած է այն համայնքներում, որտեղ առկա է Առաքելություն Հայաստանի սոցիալական ծառայության կենտրոններ։ Այս բացի այդ, երեխաների մանկական հիմնադրամի մյուս չափանիշը եղել է այն համայնքների ընտրությունը, որտեղ առկա է ինտեգրված սոցիալական ծառայությունները։ Մեկ այլ չափանիշ այն է, որտեղ աշխատանքային գործունեություն ունի մանկական զարգացման հիմնադրամը։ Եվ մենք ստացել ենք մոտավորապես հավասար պատկեր։ 2014 թվականի դեկտեմբերին Հայաստանի Հանրապետությունում սոցիալական աջակցության վերաբերյալ ընդունվեց նոր օրենք, որի դրույթներից մեկն էլ քաղաքացիական հասարակության մեջ աջակցող ցանցի հիմնումն է։ Այն հասարակ քաղաքացիներին պետք է տա իրենց իրավունքների մասին տեղեկատվություն, բարելավի և կայունացնի սոցիալական պաշտպանության համակարգը, բնակչության շահառու և թիրախային խոցելի խմբերին մշտական հոգածություն և աջակցություն ապահովի։ Այս ամենին հասնելու համար մշակվել է ծրագիր, որը կապահովի համակարգի ստեղծումը։ Դրա հիմնական ոլորտներն են կարողությունների գնահատում, քաղաքականության մշտադիտարկում և հանրային վերահսկողություն, փաստերի վրա հիմնված տվյալների հանրայնացում, քաղաքացիական հասարակության գործունեության համար նպաստավոր միջավայրի բարելավում։ Ծրագիրը ղեկավարվելու է խորհրդի կողմից, որի մեջ կընդգրկվեն նաև համայնքային, մարզային ու պետական ղեկավար մարմինների ներկայացուցիչներ։ Մենք կարիք ունենք փոփոխությունների 3 տարբեր մակարդակներում։ Քաղաքականության ձևավորման մակարդակում, մենք ունենք ինստիտուտների աշխատանքի մակարդակում փոփոխությունների կարիք և նաև ներքևի մարդկանց անհատական մակարդակում։ Մարդկանց մտածելակերպի, գործելաոճի, վերաբերմունքի, բարգավեցի հարցում։ Այս ծրագիր նպատակաուղված է այդ երեք, այսպես ասած, փոփոխությունների երեք մակարդակներում աշխատանք տանելու համար։ Եվ եթե մի քանի բառով փորձեմ ասել, որոնք են հիմնական մեխերը ծրագրի, իրազեկել, իրազեկված լինել, մշտադիտարկել, իրականացնել հանրային վերահսկողություն, մասնակիցը դառնալ բարեփոխումների գործընթացի և ապահովել պատշաճ հետադարձ կապ։ Ինչ է մտածում պետությունը, ինչ քաղաքականություն է որդեգրել, ինչպես է դա իրականացնելու, ինչ անհանգստություններ ունի մարդը, քաղաքացին, շահառուն ներքևում և ինչպես այդ անհանգստությունները փորձենք հասցնել քաղաքականություն մշակողների և դասակարգված, ձևակերպված ներկայացնել։ Արդյոք մարդկանց անհանգստությունները դրանք իրավական հարթության հետ են կապված, վարչական, վարչարարության հետ են կապված, ֆինանսական միջոցների հետ են կապված, թե ուղղակի մարդկային գործոնի հետ են կապված։ Սրանք շատ կարևոր հարցեր են, որ միայն մենք կարող ենք անել ձեր օգնությամբ, որովհետև ձեր համայնքում, ձեր կառույցների, ձեր հասարակական կազմակերպությունների, ձեր քաղաքացիական մտածողության ու մասնակցության շնորհիվ հնարավոր կլինի ստանալ այդ տեղեկատվությունը և ներկայացնել քաղաքականություն մշակողներին։ Բարձր գնահատելով ծրագրի դերն ու նշանակությունը, Կապանի քաղաքապետը իր համագործակցությունն առաջարկեց ղեկավարներին և խոստացավ աջակցել նպատակների իրականացմանը։ Ուրախ եմ, որ ծրագիրը ներկայանում է Կապանում, և նաև ուրախ եմ, որ դա պատահական չէ մտած այդ վայրը, ինչպես դուք ասացիք։ Իհարկե նաև ողջունում եմ մեր մյուս գործընկեր կազմակերպությունների ներկայացուցիչներին։ Մենք տևական ժամանակի աշխատում ենք արդեն Առաքելություն Հայաստան կազմակերպության հետ, Ուբան հիմնադրամի, ողջունում եմ բոլորիդ, այսօր նաև հնարավորություն ունենք շփվելու մանկական զարգացման հիմնադրամի ներկայացուցիչների հետ, ողջունում եմ նաև ձեզ և կարևորում եմ նաև այո մեր այս լայն մասնակցության հայ ներկայանալու ներկայացչական կազմի համար
դրանք են քաղաքապետոնի աշխատակազմի ներկայացուցիչները, հոգաբարության և համակարգության մարմնի անդամները, մանկական կենտրոնի ներկայացուցիչները, պետական կառույցների ներկայացուցիչներ և հասարակական կազմակերպությունների նախագահներ, ներկայացուցիչներ, ինչի համար շնորհակալություն եմ հայտնում ձեզ ձեր մասնակցության համար։ Ծրագրում հատուկ ուշադրություն է դարձվում երեխաների իրավունքների պաշտպանությանը և նրանց սոցիալական ապահովվածությանը։ Շեշտադրում են այս պահին դրված է համալիր սոցիալական ծառայությունների բարեփոխման, ինտեգրման, կայացման գործընթաց իրա և երբ որ նախարարությունում հանդիպման էինք, դա շատ կարևոր հարց էր երեխաների իրավունքների պաշտպանության դաշտը և ցավալի է, որ այս պահին ճիշտ է բարեփոխումները իրականացվում են, բայց դեռ շատ հարցեր ինքնին պարզ չեն, որովհետև գիտեն, որ կար երեխաների պաշտպանության երաստիճան համակարգ և կաբեր ևս, միգուցե առաջ համայնքային մակարդակում ասում ենք հնամակալության հոգաբարության հանձնաժողով, հիմա դա ուղարկի ասում ենք հնամակալության հոգաբարության մարմին, բայց դեռ ևս չգիտենք այդ մարմնի վերջնական ուղեցույցներ ստպագրվեց, լիազորություններ ացվեց, բայց ինչպես են դրանք կայանալու նաև և ինչպես են ինտեգրվելու համալիր սոցիալական ծառայությունների հետ, որը շատ կարևոր և դժվար գործընթաց է լինելու, բայց այսպես թե այնպես, եթե սոցիալական ոլորտն է և երեխայի խնդիր կա, ապա դա միայն երեխայի խնդրի լուծմամբ չի լինելու, դա լինելու է և ընտանիքը, և ընտանիքի հետ աշխատանքը, և համայնքի հետ աշխատանքը, և ներգրաված ռեսուրսների հետ աշխատանքը։ Դրա համար մենք փորձելու ենք իրազեկել այն բոլորը ընտրված քաղաքացիներին, ակտիվ խմբերին, թե երեխաների ամբողջ պաշտպանությամբ նախկինում զբաղված և թե մոտիվացված, որ կուզենան զբաղվել, ընդհանրապես ինչ տիպի համակարգ ունի Հայաստանի Հանրապետությունը երեխաների իրավունքների պաշտպանության դաշտում և ինչ բարեփոխումներ են պլանավորված այս մոտակա 5 տարիներում։ Նշենք, որ ծրագիրն իրականացվում է Առաքելություն Հայաստան բարեգործական, Counterpart International միջազգային կազմակերպությունների, ուրբան կայուն զարգացման և մանկական զարգացման հիմնադրամների համատեղ համագործակցությամբ և ֆինանսավորվում է Ամերիկայի Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գրասենյակի կողմից։ Այն տևելու է 5 տարի և ընթանալու է փուլերով, առաջին փուլում ընտրվել են թիրախային համայնքները, այժմ երկրորդ իրազեկման փուլն է մեկնարկել, որի ընթացքում ըստ նշանակության և գործնական ոլորտների ձևավորվեցին առանձին խմբեր և քննարկեցին քաղաքացիական նախաձեռնությունների իրականացման հետագա քայլերը։ Այսօր Կապանի ու տարածաշրջանի հանրակրթական դպրոցների աշակերտները, քոլեջների ուսանողները, նախնական զինվորական պատրաստվածություն առարկայից ծածած իրենց գիտելիքները կիրառեցին գործնականում, կրակելով մարտական զենքով։ Պլանները հաստատվում են Սյունիքի մարզպետի կողմից, համաձայնությունը գնդի հրամանատարության և զինկոմիսարիատի հետ, տարածաշրջանի բոլոր դպրոցները, ուրեմն նրանք, ովքեր անցնում են նախնական զինվորական պատրաստություն, ամբողջ տարվա ընթացքում մեթոդական պարապմունքներից հետո ուրեմն կազմակերպում է ուսումնական տարվա վերջում, կազմակերպում է ուրեմն պրակտիկ գործնական պարապմունքներ։ Այսօր մենք բավական բոլոր դպրոցներից, և Կապան, և Քաջարան, և գյուղական դպրոցներից նախազինակոչային տարիքի պատանիներին հավաքել ենք այստեղ, որպեսզի գործնական պարապմունքների ժամանակ նրանք արդեն կոնկրետ մարտական ինքնաձիգից, մարտական փամփուշներով կարողանան կրակ արձակեն և զգան զենքի ծանրությունը, զենքի նշանակությունը։ Պաշտպանության բանակի առավել հզորացման, ամրապնդման և կատարելագործման գործում իր որոշակի ներդրում ունի նաև դպրոցը, քանզի այստեղ է ձևավորվում այն սերունդը, որը հետագայում դառնալու է հայրենիքի զինվորը, և նման գործնական պարապմունքների միջոցով էլ ձևավորվում է բանակի մասին աշակերտների պատկերացումները։ Ամեն տարի պարտադիր պլանավորված անցեկացում այս գործնական պարապմունքները, նախքան պարապմունքները սկսել ենք զինվորների հետ անցեկացնում մեթոդական պարապմունքներ, դպրոցի տնօրենները ներկայացնում են մեզ ցուցակներ, ովքեր ենթակա են մասնակցելու։ Տարեց տարի առաջընթաց ես այսպես կասեի, որ երեխաների ցանկությունն է մեծանում, կոնկրետ հենց այս տարի, ես տարբերություն տեսնում եմ անցած տարվա համեմատ, ցանկությունն է մեծանում, որ անպայման գան, այսօրը կրակեն, նամանավանդ, որ այստեղ, այս ուրեմն զորավարժարանում, բացի երեխաները, որ այստեղ ներկա են, նաև զինվորական մասերից կան մարդիկ,
զորավարժություններ են անցկացնում, նրանց համար շատ հետաքրքիր է։ Հետաքրքիր է, որովհետև արդեն հասել են այդ տարիքին, որ պետք է իրենք էլ զենք վերցնեն և պաշտպանեն հող հայրենի։ Կրակային պատրաստվածությունը նման մասշտաբով անցկացնելը կարևորեցին նաև զինղեկները։ Սա տարիների 8-րդ դասարանից մինչև 11-րդ դասարան ՆԶՊ ծրագրով անցկացված դասերի վերջնական արդյունքը պետք է տեսնենք կրակային պատրաստությունից։ Երեխաների մեջ ոգևորություն կա, առաջի անգամ են զենք բռնել, ոչ թե առաջի անգամ են զենք բռնել, մարտական փամփուշներով առաջի անգամ են հրաձգություն կատարելու, դրա համար ոգևորություն կա։ Քաջանի թիմ 1-2 և արեստագործական ուսումնանից ներկայացրել եք 64 հոգի, ուղղեցիկ ձևով առավոտը ներկայացրել եք։ Զինվորները մարտավարություններին անցկացնում, բոլոր զենքերը երեխաները նկատեցին ու տեսան, ու իրան շատ օրնայտ էր, այս փամփուշտի ձենը, որ լսում են, իրանք առաջ վախենում էին, իսկ հիմա արդեն մարտական փամփուշտով շատ ուրախացան։ Մեր երեխաները, որ դառնան ապագա զինվոր, շատ օգնություն է իրանց ցույց տալիս, որովհետև երեխաները հագնում են, արդեն տեսնում են, թե կասկան ինչ է, թե բրանաժիլետը ինչ է, նա իրանց ուսերի վրա իրանք զգում են այդ ծանրությունը, դրա համար մեծ հաճույքով էլ ծառայեն Հայաստանի Հանրապետության զինվորներ։ Չնայած նրան, որ աշակերտները մարտական զենքով առաջին անգամ են կրակում, այնուամենայնիվ մի մասին հաջողվեց թիրախը ոչնչացնել։ Առաջին անգամ եմ ավտոմատիկ կրակում, կրակել եմ օդամղի, չրացան և որսորդական։ Հիացած եմ ուղղակի, շատ էի վախենում, բայց առաջին անգամ կրակեցի, հետո չէի վախենում, բայց երևի թե լավ կրակեցի։ Առաջին անգամ է, որ կրակում եմ, նորմալ էր ու շատ ուրախ էի, որ կրակեցի։ Ապրիլի 29-ը նշվում է որպես Պարի միջազգային օր։ Սա նախաձեռնել են Թատրոնի միջազգային ինստիտուտը և Պարի միջազգային կոմիտեն 1982 թվականին։ Կապանում Պարի օրը մեծ շուքով նշելը մշակույթի կենտրոնի ստեղծագործական խմբերի շնորհիվ ավանդույթի է վերածվել։ Այս տարվա նախաձեռնությունը, սակայն, տարբերվեց նախորդներից և նվիրվեց Եղեռնի 100-ամյա տարեդիցին։ Պարուսույցները կազմակերպել էին երթ դեպի Բաղաբուրջի հուշահամալիր և ծաղկեդրում 1.5 միլիոն անուև զոհերի հիշատակին։ Մի քանի տարի անց մենք պարուսույցներս, Կապանի քաղաքապետարանի մշակույթի կենտրոնի պարուսույցներս տոնական ենք համարում, միշտ մեր միջոցառումը կազմակերպում տոնական, իսկ քանի որ գիտեք այս տարի հայերը նշել են Եղեռնի 100-երորդ տարելիցը, չեն կարող մեր Պարի միջազգային օրը տոնել, տոնական դարձնել օրը, դրա համար մենք պարողներս, Մշակույթի պալատի պարուսույցներս, մեր պարախմբերով, մեր ծնողներով հարկ ենք համարել, մեր հարգանքի տուրքը մատուցել մեր անմեղ զոհերի հիշատակի համար։ Քանի որ սա արդեն համարում ենք եռաերթ, առաջինը տեղի ունեցավ մի քանի օր առաջ, ապրիլի 24-ին, երկրորդը քաղաքամար Երևանում ընդամենը 2 օր առաջ, Կապանի քաղաքապետարանի մշակույթի կենտրոնի խմբերը պարուսույցներով մասնակցեցին համաժողովրդական, կարելի ասել, երթի, 5000 հոգի ծիծեռնակաբերդում պարեցին Գովընդ կոտրոցի Սկոպար ի հիշատակ մեր անմեղ զոհերի։ Եվ այսօր երրորդ երթն է դեպի մեր Կապանի հուշահամալիր Եղեռնի զոհերի, հարգանքի տուրքը մատուցելով, և իհարկե շատ ուրախ ենք, որ մեր Պարի երեխաները հենց մանուկ հասակից արդեն սերմանում են այն հայրենասիրական հոգին, և որ դուք էլ պետք է լինեք ճանաչողը և պահանջողը հայոց ցեղասպանության։ Ուրեմն եկեք ասենք, հիշում և պահանջում ենք։
Ծաղկեդրման արարողությունից հետո երթի մասնակիցներից յուրաքանչյուրը մի մոմ վառեց եւ ահոտ քղեց առաստված հայկական ազգային պարարվեստը ունի հազարամյակների պատմություն եւ սկիզբ է առել դեռևս նախաքրիստոնեական շրջանում։ Պարահանդիսացել է հայ ժողովրդի բնավորության եւ գեղագիտական մտածողության ամենավառ արտահայտչամիջոցներից մեկը եւ արտացոլում է հայ ժողովրդի ազգային բնավորությունը, հոգեկան աշխարը, բնության ու կյանքի հանդեպ ունեցած վերաբերմունքը։ Այժմ քննարկվում է հայ ազգային պարը որպես առարկա մտցնել հանրակրթական դպրոցներում եւ այդպիսով նորից խթանել նրա զարգացումը։